Վանաձորի ընտրված քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կլինի ազատության մեջ 10 միլիոն գրամի դիմաց։ Մամիկոն Ասլանյանը, ով 2 տարի 7 ամիս անազատության մեջ էր, հանուն ոչինչի, ընդհանրապես նրա համար, որ հրաժարվեց ընդունել ԿՊ-ի պարտադրած խաղի կանոնները, ինչը ցավոք ընդունեցին բազմաթիվ համայնքապետեր, այդ թվում Սյունյաց ողջուններ, հղած չակերտավոր խրող համայնքապետեր, կլինի ազատության մեջ։ Նորից կրկնում եմ, եթե նախկին որևէ իշխանության ժամանակ նման խայտարակ բեսպրեդել տեղի ունենար, մարդը, ընտրված համայնքապետը լիներ անազատության մեջ, ընդհանրապես նրա համար, որ ընտրվել է եւ հրաժարվել է դառնալ ԿՊ-ի կամակատարը, ապա միջազգային բոլոր կառույցները իրենց բոլոր մարմնամասերը կպատրեին ցավոք սրտի։ Այո, այսօր մենք ունենք մի իրականություն, երբ որ 3 ինչպես ԱՄՆ-ի պետ դեպի ներկայացուցիչը հայտարարեց, էլի պիտի լինեն ցավոտ զիջումներ Արցախը կորցնելուց հետո, Հայաստանի տարածքի սուվերենությունը խախտելուց հետո, երբ որ 21 թվականի մայիսի 12-ից ադրբեջանական զինուժը զախտել է Հայաստանի սուվերեն տարածքի զգալի հատված եւ հրաժարվում է դուրս գալ Տավուշի բնակավայրերը հանձնելուց հետո, Արաչիկային Տիգրանաշենը հանձնելուց եւ մի քանի այլ բնակավայրեր հանձնելուց հետո, նորից այս ռեժիմի արևմտյան տերերը խոսում են ցավոտ զիջումների մասին։ Ավելին, միջազգային բոլոր ասոցիացիաներից Ադրբեջանը պահանջում է, որպեսզի Հայաստանը հետ կանչի Ադրբեջանի դեմ, թե Հաղագայի դատարան, թե Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, բոլոր հայցերը փոխարենը Ալիևը հայտարարում է չլինելու խաղաղության որևէ պայմանագիր, միչև այս Հայաստանը, Նիկոլական Հայաստանը չընդունի, որ Խոջարում դա ցեղասպանություն է, ավելին ներերություն խնդրի ցեղասպանության համար։ Սա բեսպրեդել է, սա բռնապետություն է, եւ ցավոք սրտի մենք պիտի ունենանք այնքան խիզախություն եւ երբեւե չանենք, հա, փարիսեցիություն եւ խոսենք նաեւ, որ չլինի, եթե չլինի Հայաստանում այն սեգմենտը, ով սատարում է այս իշխանությունը, այս իշխանությունը չի կարողանա եւ չի կարողանա Հայաստանը դարձնել տիրանիսյու, Հայաստանը հանել աջուրդի աշխարհակաղակական սեղանին։ Այո, դուք եք մեղավոր եւ առաջիկայում ինչ չակերտավոր ցավոտ զիջումներ լինի, դուք Նիկոլականներ մեղքի ձեր բաժինը ունենալու եք։